Հաջորդ ելույթի համար Մարգարիտ Եսայան, համեցեք տիկին Եսայան։ Քանի որ քիչ ժամանակ ունեմ, փորձելու եմ տեղավորվել այդ ժամանակի մեջ։ Հարգելի գործընկերներ, այս դահլիճում քննարկվում է մի խնդիր, որը խոսեմ, հա, երևի, իմ ռոպեին ավելացնեք։ Դահլիճում քննարկվում է մի խնդիր, որը մեր հասարակությանը բաժանեց խմբերի։ Իրականում 1-2 փոքրիկ խումբ եւ մի մեծ խումբ։ Այն բանի ապացույցը, որ այս դահլիճում խորհրդանական խմբակցությունների 99, չգիտեմ քանի տոկոսը կողմ է Եվրոպական տնտեսական միությանը, Հայաստանի անդամակցությանը, անառարկելի է։ Որևէ մեկը, անկախ նրանից, թե ինչ պաթոսով, ինչ ոգևորվածությամբ, ինչ նպատակալրմամբ, ինչ կրքով է խոսում ընդդեմած պայմանագրի, շատ լավ ինքն էլ հասկանում է, որ իր հոգու խորքում այս պահին Հայաստանի արտաքին քաղաքականության եւ նախագահի ընտրածուղին միակ ճիշտն է։ Հենց սրա ապացույցն է այն, որ քաղաքական տարբեր ուժեր վաղը կողմ են քվեարկելու այս պայմանագրին։ Եվ միայն հատուկեն քաղաքական գործիչներ են, որոնք իրենց անցած ճանապարհը հարգելով, միայն հատուկեն քաղաքական գործիչներ են, որոնք ինչ-ինչ պատճառներով դեմ են քվեարկելու այս պայմանագրին։ Սա հենց դրա ապացույցն է։ Ես հարգում եմ բոլոր տեսակետները, մեր հասարակության այն խմբերի, որոնք մի պահ խառնվեցին իրար, հասարակության այն փոքրիկ խմբի այն երիտասարդների, որոնք ազգային ժողովի մուտքի մոտ կանգնած ինչ որ բաներ էին ասում եւ վակարկում էին։ Ես այդ երիտասարդներին շատ լավ հասկանում եմ, որովհետեւ 94 թվականին ինչի մասին հիշեցրեց շատ հարգելի պարոն Գեղամյանը, երբ որ ստորագրվում էր համապատասխան փաստաթուղթը Բորիս Ելցինի ներկայությամբ եւ Բորիս Ելցինի հետ միասին, իմ տղան ընդամենը 1 ամսեկան էր այդ ժամանակ, եւ ես, որ գնացել եւ քաղաքականապես շատ հասուն չէի եւ այո էի ասել Հայաստանի Հանրապետության անկախությանը, երեխայից գրկած լաց եղա, ասեցի, ես ինչ են անում։ Բայց երբ որ դու մտնում ես քաղաքական հորձանուտի մեջ եւ դու հասկանում ես, թե ինչ է ռեալ պոլիտիկա, որի մասին ցավոք սրտի այս դահլիճում կամ արանքով են խոսում, հասկանում ես, որ կա պետության շահ, կա շահ, կա երկրի անկախության, երկրի անվտանգության շահ, եւ այդ բոլոր շահերը գերակա են, եւ շատ ստորադասված է այն շահը, որը այստեղ այս դահլիճում որոշ մարդիկ փորձում են ներկայացնել։ Բարեբախտաբար այդ մարդիկ մեծաթիվ չեն, բարեբախտաբար մեծաթիվ չեն։ Մի մեջ վերում եմ ուզում անել այն մասին, այստեղ ազատության մասին խոսվեց եւ անկախության մասին։ Ես համաձայն եմ իմ կողմից, ես շատ սիրում եմ պարոն Արզումանյանին եւ շատ համաձայն եմ նրա այն մտքի հետ, որ ազատությունը մարդու հոգու վիճակ է եւ մարդու հոգու ներսում է եւ անկախությունը։ Բայց որևէ մեկը սրտի ներսում, այո, բայց որևէ մեկը չի ասում, որ մենք այս պայմանագրին միանալով կորցնում ենք մեր ազատությունը եւ անկախությունը, որովհետեւ ուղղակի եկեք չմոռանանք, որ Հայաստանի տնտեսության շուրջ կեսը, 47% այսօր, անկախ նրանից մենք միացել թե չենք միացել այս պայմանագրին, անմիջականորեն սերտորեն կապված է Ռուսաստանի Դաշնության հետ։ Սա չմոռանալ ուղղակի մենք չենք կարող։ Այս մասին խոսեց նաեւ Դաշնակցության ներկայացուցիչը ֆինանսական կապերի մասին, եւ ընդհանրապես եկեք չմոռանանք, նանք որ որևէ բան բացարձակ անկախ այս մոլորակի վրա գոյություն չունի, բացարձակ անկախ որևէ բան գոյություն չունի, եւ քիչ թե շատ իրեն հարգող, քիչ թե շատ իշա հետապնդող պետություն անմիջականորեն ուզում է որևէ միության, լուրջ միության մաս լինել, բաղադրիչ լինել, անդամ լինել, որովհետև եթե դուք նայում եք աշխարհակահաղական զարգացումները, աշխարհակահաղական վերջին վայրուվերումները, բոլորը շատ լավ հասկանում ենք, որ մեկ առանձին վերծրած պետություն ի վիճակի չէ, ի զորու չէ որոշակի գործընթաց իրականացնել, ոչ տնտեսության ներսում, ոչ ֆինանսական քաղաքականության, եւ ոչ ինչու ոչ նաեւ քաղաքական ընդհանրապես։ Եւ շատ կարեւոր մի բան, մենք անդադ մտածում ենք, ինչ է մեզ տալու այս միությունը։ Եկեք չմոռանանք, որ այս միությունը մեզ իհարկե շատ բան է տալու, եւ աշխատատեղեր, եւ ազատ շուկա, եւ մեծ շուկա, որով մենք ներդրումներ ենք անելու, որից մենք ստանալու ենք, բայց մենք նույնպես բավականին բան ունենք տալու, եւ ինչու մենք դերագնահատենք մեր հնարավորությունները, երբ որ իրականում բոլոր այն երկրները, որոնք այս միության անդամ են կամ լինելու են այս միության անդամ, իրենք շատ լավ իրենց հոգու խորքում գիտեն, որ իր արժեհամակարգով, իր մշակութային որակով, իր տարբեր որակներով եւ իր քաղաքակրթական որակներով Հայաստանը շատ ավելի բարձր է։
Հայաստանը շատ ավելի բարձր է եւ մենք այստեղ գերագնահատելի վիճակում ենք։ Եվ մենք այստեղ ոչ միայն պիտի տանք, ոչ միայն պիտի վերցնենք, այլ նաեւ պիտի տանք։ Սա շատ կարեւոր է եւ կարծում եմ, որ ճիշտ քաղաքականություն իրականացնելու դեպքում, ճիշտ արժանապատիվ կեցվածք դրսեւորելու դեպքում մենք կարողանանք շատ ավելի օգուտներ քաղել այս միության անդամակցելով, քան ենթադրում ենք, քան ենթադրում են ոմանք։ Եվ մի ուրիշ բան, գիտեք, շատ զարմանալի չէր լինի, եթե այսօր մենք քննարկեինք ոչ թե Հայաստանին Եվրոպական տնտեսական միության անդամակցելու խնդիրը, այլ քննարկեինք, պատկերացրեք իրավիճակ, Եվրամիության անդամակցելու խնդիրը։ Սա նույնպես ռեալ էր, սա նույնպես ռեալ էր մինչև ինչ-որ պահ, բայց ես բացարձակ դույզն ինչ չեմ կասկածում, որ նույնիսկ այդ քննարկումների ժամանակ այս դահլիճում կհնչեին դեմ կարծիքներ։ Նույնիսկ այդ քննարկումների ժամանակ այս դահլիճում կհնչեին ընդդեմ Եվրոպական միությանը անդամակցելու։ Սա նույնպես բնական է, որովհետև քաղաքական գործընթացները բնական տրամաբանության մեջ են։ Սա նշանակում է, որ մեր քաղաքական գործիչներ, որոշ գործիչներ եւ քաղաքական որոշ ուժեր անթադ ետ են նայում, անթադ ետ են նայում, բայց ես կարծում եմ, այս պայմանագրով մենք կոչ ենք անում նայել առաջ եւ նայել ապագային։ Եվ այս դեպքում մենք միայն կարող ենք շահել։ Այս դեպքում մենք միայն կարող ենք շահել։ Այստեղ խոսվեց Ռուսաստանում գոտիները ձգելու մասին, հայտարարություն արվեց, մենք դա գիտենք, մենք նայում ենք հեռուստաընկերություններ, նայում ենք լուրեր, մենք տեղյակ ենք, թե ինչ է կատարվում աշխարհում, բայց ես խնդրում եմ, երբ որ ինչ-որ իրականություն ներկայացվում է, եկեք միակողմանի չներկայացնենք։ Ներկայացնենք իրականությունը այնպես, ինչպես որ կա, եւ այն ռեալ պոլիտիկը, որի մասին այստեղ ծաղրանքով խոսեցին, մի օր հենց խփելու էր բոլոր նրանց քթին, ովքեր առհամարանքով են խոսում ռեալ պոլիտիկի մասին։ Դա ամենա ճիշտն է։ Մյուս կողմից, ինչու մոռանանք, որ նույն Եվրամիության անդամ երկրներում այնտեղ գոտիները ձգելու մասին նույնպես չեն մոռանում։ Չմոռանանք Իսպանիայում ինչ է կատարվում, չմոռանանք Հունաստանում ինչ կատարվեց, չմոռանանք թե Գերմանիայում, նույն Մեծ Բրիտանիայում այսօր տնտեսությունը ինչպիսի վիճակում է։ Շնորհակալություն։ Ես այն կներեք, ես ձեր օգտագործած ռոպեները ավելացրել եմ։ Շնորհակալություն։ Իմացա՞ք ինչի՞։